Պարոն Կարապետյանի, մոտ 2 ամիս առաջ դուք ընտրություններից հետո հայտարարեցիք կոնսոլիդացիա սկսելու մասին, քաղաքական ուժերի հետ համախմբվելու գործընթաց նախաձեռնելու մասին, նաև առաջարկում եք, որ կամերաների առաջ բաց նստեք, քննարկեք, խոսեք, հիմա դուք ունեք այդ հնարավորությունը, խնդրում եմ ասեք, ձեր այդ գործընթացը ինչ փուլում է, արդյոք մեկ հանդիպում եղել է եւ ինչ էր, խնդրում եմ կմանրամասնեք, որ ուժերի հետ եք հանդիպել։ Չեմ կարող մանրամասնել, որ ուժերի հետ եւ համարյա ամեն շաբաթ, գլխավոր ուժերի հետ եղել են, Ռոբերտ Քոչարյան, Գագիկ Ծառուկյան, գլխավոր ուժերի հետ չեմ ուզում կոնկրետացնեմ։ Առաջին դեմքերի հետ եք հանդիպել։ Լավ, պատմեք ինչ է եղել։ Առաջին դեմքերից մարդիկ հիմա կալանավայրերում են, դրա համար հանդիպում ենք այն մարդկանց հետ, ովքեր դեռ կալանավորված չեն։ Ինչ եք քննարկել, պատմեք։ Ինչքան, եթե հնարավոր է, որքան հնարավոր է, ինչից եք խոսել, ինչ վերանեկարգել։ Քննարկում ենք մեր պայքարի ճանապարհը։ Եվ որոնք են այդ ճանապարհները։ Կարծես թե Հակոբի մտավ հարցի, երբ ընդդիմադիրները մանդատները վերցրին, գնացին խորհրդարան, բնականon Այս ընդդիմադիրները մանդատները վերցրեցին, գնացին խորհրդարան, որպեսզի պայքարի մաս կազմեն։ Դրսում մենք մեր ձևով պայքարելու ենք։ Օրինակ Ռոբերտ Քոչարյանի հետ արդեն հանդիպել եք, խոսել եք։ Ռոբերտ Քոչարյանի հետ չեմ խոսել։ Լավ, ձեր կարծիքով Չեմ հանդիպել։ Հասկանալի է։ Եվ կասեք, օրինակ թեժաշնան եք սպասում, ինչ եք անում։ Ի վերջո մի քիչ տեսնենք դուք երբ եք օրինակ ակտիվանալու, ինչ եք անելու։ Աշուն, գարունով սահմանափակենք։ Երբ կգա օրը, ես ասել եմ, մենք ասենք մեր լուրջ խոսքը։ Ես հասկանում եմ, որ դուք բոլորդ հոգնել եք, զզրել եք այս իշխանություններից, ուզում եք մեկ օր շուտ ճանապարհենք իրենց, մենք էլ ենք արդեն հոգնել ու զզրել, բայց մենք ամեն ինչ անում ենք օրինական ճանապարհով։ Դրա համար մենք չենք տանելու մեր երկիրը ցնցումների։ Պարոն Կարապետյան, օրինակ դուք մինչև էլ ասում եք ապագա վարչապետ։ Ձեզ գաղտնիք ասեմ։ Ահա, պարոն Կարապետյան, դուք մինչև էլ ասում եք հաջորդ վարչապետն եք լինելու, չգիտեմ, գուցե դա նախընտրական տրիուկ էր, գուցե դուք էլ համոզված չէիք, ուղղակի ասում եք։ Հիմա էլ ասում եք, որ մի անգամ կլինի, վերջնական կլինի։ Այսպես մի քիչ կասկածի տեղիք է տալիս, որ դուք դրա համար մենք անում ենք ամեն ինչ։ Ես ձեզ ասել եմ, ամեն ինչ։ Նկատի ունեք այն Դուք նույնիսկ չեք պատկերացնում, չէ, ամեն ինչ։ Ինչը որ օրինական ճանապարհով կարող է հեռացնել այս իշխանությանը, մենք ամեն ինչ անում ենք, բայց ես ձեզ արդեն մի անգամ բացատրել եմ։ Սա մարդ չի, սա մեխանիզմ է։ Ում նկատի ունեք։ Մեր դեմ այս իշխանությանը։ Մենք պետք է քանդենք այս մեխանիզմը, որպեսզի վերջնական հաղթանակ տանենք։ Իսկ մեխանիզմը շատ դժվար է քանդել, որովհետև այդ մեխանիզմը ստեղծել են շատ լուրջ պետություններ։ Որ պետությունները, ինչ նկատի Շատ ունեք։ լուրջ պետություններ, դե ոչ բարեկամ պետություններ։ Դրա համար քանդելը համ դժվար է, համ ժամանակի Ինչ նկատի ունեք, ով է ստեղծել։ Մարդիկ դուրս եկան փողոց, եղավ հեղափոխություն։ Դուք ինչ կասկածներ ունեք, ով է ստեղծել։ Երկիրը տանեն կործանման։ Դուք ում եք, դուք Ադրբեջանին եք ակնարկում, ինչ եք անում։ Դե ինձ դուք կհասկանաք։ Չէ, պարոն Կարապետյան, մի քիչ Ոչ բացասեք, միայն Ադրբեջանին, ոչ միայն։ Լավ, դուք տանեն նրան, որ երբ դուք վերջնական պայքարի դուր գաք, ձեր կողքին շատ քիչ որ մարդիկ տանեն։ Երևի նկատի ունի իշխանության, օրինակ ընդդիմության մաշվելու գործընթաց Եթե լինի։ այդպես լինի, ուրեմն դուք եք դժվելու, հայ ժողովուրդն է Դուք չեք դժվելու։ Դուք տուժելու։ պետք է երազեք, որ ես մնամ պայքարի մեջ։ Ում նկատի ունեք։ Հա? Դուք Ով պիտի երազի։ բոլորը, հայ Բայց ժողովուրդը։ ինչու պիտի երազեն, որ դուք մնաք Որ պայքարի սրանց մեջ։ հեռացնենք։ Որտեղ առանցին դուք սրանց չեք կարող հեռացնել։ Չէ, դուք խոստանում եք ձեր ընտրողներին, որ հաջորդ իշխանությունն եք, հաջորդ վարչապետը ձեր թիմակիցները ձեզ պարոն վարչապետով էին համարյա դիմում։ Համարյա չէ, են դիմում։ Այ այդպես են, դուք նիստեր եք հրավիրում եւ այլն, դա չեղավ։ Հիմա դուք ձեր ընտրողները ինչ պիտի անեն, որ ձեզ խնդրեն, դուք կարողանաք հեղափոխություն անել, Իսկ ինչ գիտեք չեղավ։ Հիմա եթե մեր ձայները մարդիկ գողանում են ունենալով հաստատ որ դուք հաջորդ վարչապետը չեք։ Այս պահի դրությամբ։ Լավ, դեռ փաշ դուք չի, ռեսուրս ունեք սպասեք, մի քիչ ձեր սպասեք։ համախոհներին Մենք փողոց հանելու, թե դուք դա բացառում եք, այդ ճանապարհը չեք դիտարկում, ավելի Ես ուրիշ։ ասել եմ, մենք դա կանենք մեկ անգամ եւ վերջնական ու դա կանենք։ Իսկ ձեր քննարկումներին չեն ցույց տալիս ընդդիմադիրների հետ։ Ազգային ժողովի աշխատանքներին անդրադառնանք, ինչ սպասելիքներ ունենք։ Արդյունավետության մասին խոսում եմ խոսքը։ Եթե անկեղծ լինեմ, սկզբի օրերը խոստումնալից են, վստահ եմ լինելու է
թեժ պայքար, բայց ինձ թվում է հետաքրքիր է։ Բայց կարծիքներ կան, որ ձեր թիմի ելույթները պատրաստված էին, թույլ էին, դուք օրինակ այդտեղ դիտարկումներ չունեք, որ լավ պատրաստված խորհրդարան չեն գնացել որպես ընդդիմություն։ Շատ լավ պատրաստված են, դուք էլ դա շուտով տեսնեք։ Այսինքն գոհ եք այս պահի դրությամբ ձեր Պայդրությամբ շատ Քոչարյանի գոհ թիմի եմ։ հետ Հայաստան թիմի հետ համագործակցում եք, օրինակ ազգային ժողովի նախագահի ընտրության հարցում տարբեր քայլեր արեցիք։ Իշխանությանը հեռացնելու հարցում մենք բոլորը հետ համագործակցել ենք, ում որ գնահատենք անկեղծ են իրենց նկատումների մեջ, մենք համագործակցել ենք, բայց կան շատ ուժեր, որոնք իրենց ցույց են տալիս որպես ընդդիմադիր ուժեր, բայց համարվում են պրոքսի ուժեր։ Իսկ այդ բաց քննարկումները երբ են լինելու։ Առաջին նստաշրջանի ժամանակ ձեր թիմը երթման տեքստի երբ որ ընթերցում էին, ոչի չկանգնեց, ինչ էր ցանկանում ցույց տալիս քայլով։ Ես չեմ նայել դա։ Մի բան էլ իսկ կամերաների առաջ, երբ որ դուք խոստանում եք, երբ որ հայտարարեցիք այդ գործընթացը սկսելու մասին համախմբման, ասացիք, որ նստենք, բաց խոսենք, երբ եք բաց խոսելու, մարդիկ տեսնեն ի վերջո ինչ եք խոսում եւ ինչ նոր քայլեր եք անում, որ Եթե հաջողության անկեղծ լինեմ, կան կուսակցություններ եւ կան կուսակցության ղեկավարներ, ովքեր ցանկություն չունեն։ Ես պատրաստ եմ ցանկացած օր, բայց կան խնդրանքներ, որ մենք խոսենք եւ մենք խոսում ենք։ Պարոն Կարապետյան, ձեր գործով երկու պաշտպաններ, վերջին հարցում, ձեր գործով երկու պաշտպաններ Արամ Արտյովանյանը եւ Լիանա Գասպարյանը գնացին խորհրդան, չեք կարծում, որ իրավական առումով մի փոքր անպաշտպան կմնաք։ Չէ, ես իրավական առումով շատ ուժեղ պաշտպաններ ունեմ, բայց իրեն գնացին, որ այն մարդիկ իրենց գնահատեն որպես պաշտպաններ եւ հետագայում օգտվեն իրենցից։ Մի հարց էլ պարոն Կարապետյան, ու վերջ։ Մի հարց էլ։ Ես եմ առաջարկում։ Մի հարց էլ տեսեք, իսկ Ռուսաստանը որ գնալով ավելի խստացնում է, բայց առաջարկում այս ես։ արտահանման հարցերը գնալով ավելի դժվարանում են, արգելում է, դա ձեր ընդդիմադիրների պլանների ջրաղացին ջուր է լցնում, այսինքն ձեր օգտին է, դուք սպասում եք, որ ամեն ինչ կծայրահեղ դա վնաս է տալիս։ Ինչու՞ է վնաս Դա տալիս, օգուտ է տալիս Փաշինյանին, որովհետև իր սկզբունքների ուղղությամբ է դա, ինչ կան աղքատացրի մեր ժողովրդին, մեր գյուղացիներին, այնքան հեշտ կառավարի, չեք հասկանում։ Ռուսաստանի քայլերը ընդդեմ գործարարների ընդդիմության չեն օգնելու, որպես այդ բացարձակ, իսկ ինչով են մեզ օգնում։ Ավելի մոբիլիզացվի մարդիկ փողոց դուրս գան։ Գուցե ձեր հույսը դա է, Այն օրինակ։ մարդը ամեն օր եւ ցանկություն ունի, կարողանում է խոսել Ռուսաստանի նախագահի հետ եւ կարողանում է այդ հարցերը բարձրացնել։ Ինչի համար լուծում չի տալիս, դա թող գնահատի մեր ժողովուրդը։ Իսկ դու կարող եք լուծում տալ, օրինակ, կարող եք խոսել, օգնել նրանց Եթե ես տնտեսվարողներին։ վարչապետ լինեմ, դա կանեմ շատ արագ։ Իսկ որպես ընդդիմադիր լիդեր, Ընդդիմադիր լիդեր տանը նստած, իհարկե չունեմ այդ հնարավորությունը։